Սիրներս, Տերորդից ես Աստծո խոսքը ասում է, եթե երկուսը երեք հավաքվեն, ես այնտեղ նրանց մեջ եմ։ Եվ այդ խոսքի հիմքի վրա մենք կարող ենք ասենք մեր կողքին, դու ես պատճառը, որ Տիրոջ ներկայությունը այստեղ է։ Ասեք իրար եւ նստեք։ Տեր օրհնից ձեզ կարող եք նստել Աստծո ներկայության մեջ, շնորհակալություն։ Այսօր մենք ունենք հրաշալի ժամանակ, հրաշալի օր Քրիստոսի հետ միասին։ Ես այսօր եկա այստեղ եւ շատ ուրախացա տեսնել մեր գանձերից մեկին, երկուսին, այսինքն որ եկել են Սոչից, նրանք հիմնել են մեզ մոտ Սոչի Ստեփանավանի եկեղեցին։ Սյովա սկսում բոլորը Ստեփանավանի եկեղեցին, հետո միսիայի գնացին Սոչի, որտեղ հիմա բոլորը Սոչի են գնում եւ նրանք բայց եկել են այստեղ, մեր Կարենուն առան այսօր մեզ հետ, խնդրեմ ոտքի կանգնեք, ողջունենք ձեզ, Տերորդի ձեզ։ Հրաշալի աշխատանք են անում այնտեղ եկեղեցում, ով որ այնտեղ եկեղեցի գնում է, նրանք գիտեն իրականում մեծ օրհնություն են այնտեղ եկեղեցու համար, սովորացնում, քարոզում, երգում, ամեն ինչ անում են վերջը, թադ ներկայացումներ դնում, վերջը մենք ձեզ հետևում ենք և ուրախանում ենք ձեզանով։ Գիտեք, ես այնքան ուրախ եմ, որ հայկական ծառայությունները բարձրանում են։ Անցած կիրակի ես գտնվում էի Մոսկվայում, և Մոսկվայում իհարկե ունեցանք մոտ 3-4 օրվա մեջ մոտ 7 ծառայություն անցավ, դալի լեցում էր, բայց գիտեք շատ ուրախալի էր այդ ամեն ինչը, բայց ավելի ուրախալի ինձ համար մի բան էր, որ ուրբաթ օրը հայկական ծառայություններ եւ դա ավտոխցանումների ժամանակ անթարապես Մոսկվայում շատ դժվար է շարժվելը, պետքա ինձ միշտ են ասում, պետքա հերոս լինես, որ ուրբաթ օրը ինչ որ միտեղ Մոսկվայում գնաս, բայց դահլիճի կեսը, դա նշանակում է մոտարապես դահլիճը, եթե մոտ 1100 տեղանոց է, դահլիճի կեսից մի քիչ լցված են 450 հոգի մարդ կար մոտարպես հայկական ծառայության մեջ, մենք մի քիչ երևի մի երկու ամիս առաջ ենք սկսել այդ ծառայությունը, և գիտեք այդպես Տերը լցնում է, և դու տեսնես պոտենցիալ շուտով կլցվի այդ ծառայությունը լիովին, և մարդիկ, մի տղամարդ, որը ինձ դիմավորեց հենց օդանավակայանում, մի բան ասեց, գիտեք, ես Քրիստոսին չգիտեի, այս ծառայությունը, այս եկեղեցին, որ սկսվեց, ինձ հրավիրեցին, և ես մնացի, և շատերը վկայում են, ես ասի, փառքես Տեր Աստված, այս մարդկանց, եթե մի բան չլինի, բայց այս մարդկանց փրկությունը, որ արդեն եկավ, և գիտեք, ամեն մեկ արդեն գիտի դրա մասին, ամեն մեկ ուզում է գնա ծառայությունների, և ես հավատացած եմ, որ մեր հայկական ծառայությունները շատ է բարձրանալու, որովհետև աշխարհում մեկ ամենտեղ հայեր կան, և ես հավատում եմ, որ մեր ազգը պետք է արթնության մեջ լինի։ Մենք ունենք հիմա լավ ժամանակ, որը կոչվում է 1 միլիոն ժամ Հայաստանի արթնության համար, մարդիկ գրվում են, մարդիկ աղոթում են, մենք ուզում ենք իրականում 1 միլիոն ժամ բարձրացնենք, որպեսզի աղոթենք մեր Հայաստանի փրկության համար, Հայաստանի արթնության համար, դրա համար սիրելիներս գրվեք, քանի ժամ կուզենաք, դուք գրգվեք, մոտավորապես արդեն 220,000 ժամ հավաքել ենք արդեն, մարդիկ, որ խոսք են տվել, այդքան ժամ կաղոթեն, և դա մոտավորապես մի 2-3 ամիս առաջ էինք հրճակել, և այդքան հավաքվելը, ես հավատացած եմ, որ տարի ու կեսում մենք 1 միլիոն ժամ կտրամադրենք Տիրոջը մեր երկրի, մեր ժողովրդի համար, աղոթքի համար, ես հավատում եմ աղոթքի զորությանը, ով հավատում աղոթքի զորությանը, Փարքասու, չկա այստեղ մարդ, որ չհավատա աղոթքի զորությանը, ամեն։ Լավ, մինչ կսկսեմ, կա այսօր մարդ, որ ինչ-որ եկել է ուրիշ քաղաքից, ուրիշ երկրից, մեզ մոտ հյուր է, որպեսզի մենք ձեզ ողջունենք, խնդրում եմ ձեր բացասեք, ասեք, եթե կա, որտեղից եք եկել։ Ա, դու երկրորդ անգամ ես Մոսկվայից եկել, երեկել էր դու Մոսկվայից եկել, Մոսկվայից, Փառք Հիսուսին, որտեղից եք դուք, Սոչից եք, դե ես մտածեցի Սոչի կես այստեղ է, երևի այսօր Սոչի կես այստեղ է, Փառք Աստծո, դաբրո պաշալվեց, էլ որտեղից կունենք մենք մարդիկ, հյուրեր մենք ունենք, եթե ունենք, որտեղից եք դուք, Կրասնադարից եք եկել, բարի գալուստ ձեզ, էլ որտեղից ունենք մենք, որտեղից եք, դու Ափսեից, այդ սաղ այդ կողքերն է ամեն ինչը, դուք որտեղ եք, Մոսկվայից եք եկել դուք էլ, կայլի մարդ մեզ մոտ հյուր, որ եկել են տարբեր տեղերից, որտեղից եք դուք, Ռաստովից եք դուք, Փառք Հիսուսին, գիտեք կա ժամանակ, հենց ամառը գալիս է, դու լսում ես Արտասամանյան անուններ, հենց ձմեռն է գալիս, դու սկսում ես ռուսական անուններ, բայց եթե էլ չկա ձերքեր, կայլ ձերքեր, որ մենք չենք տեսել, որպեսի ողջունենք ձեզ, ես եթե չեմ տեսել, գոռացեք ինձ վրա, լավ, մենք ողջունում ենք ձեզ Մոսկվայից, Ռաստովից, Տուապսեից, ամեն տեղից, որ եկել եք, բարի գալուստ Սոչից, բարի գալուստ ձեզ, Տիրոջ օրհնությունը լինի ձեզ վրա։
Մենք ողջունում ենք ձեզ Հայաստանում, այն երկրում, որտեղ իրականում դուք պետք է լինեք, եւ սա ձեր տունն է, սա ձեր իրականում տեղն է, եւ դուք պետք է այստեղ ձեզ լավ զգաք, ողջունում ենք ձեզ այս եկեղեցում, որը նույնպես ձեր տունն է, այստեղ դուք իրական տան եք, Աստված որպեսզի լավ այստեղ ձեզ զգաք, եւ մի հարցելով այսօր առաջին անգամ ընդհանրապես մեզ մոտ եկել, առաջին անգամ ծառայության, կընդրեմ ձեռք բարձրացրեք, Երևանից ես, Հայաստանից ես, բայց առաջին անգամ ես եկեղեցում, Տերը օրհնի ձեզ, Տերը օրհնի ձեզ. Ողջունում ենք ձեզ բոլորին։ Փառք Հիսուսին ձեզ համար։ Փառք Հիսուսին սիրելիներս մեր բոլոր հյուրերի համար եւ այն մարդկանց համար, որ այսօր եկեղեցում են, ես հավատացած եմ, մի բան դուք այսօր կստանաք, մի բանով կլցվեք։ Մենք իհարկե երեք ենք սկսել այս ծառայությունը, արդեն մի խումբ ժողովուրդ օրտնված երեք գնացել է եւ այսօր մենք շարունակում ենք մեր ծառայությունը։ Գիտեք, խոսքը, որը պատրաստել եմ այսօր, ես մտածում եմ, որ ամենաուժեղ բաներից մեկն է, որ կարող է քրիստոնյայի կյանքում կատարվի։ Որտեւ ես հավատում եմ, որ մարդ պետք է դառնա հոգևոր անձնավորություն, առանց հոգևորի մարդ չի կարող շարժվի։ Ոնց անենք, որպեսզի մեր հոգևոր վիճակը բարձրանա։ Որպեսզի հոգևոր վիճակը բարձրանա, պարզվում է, որ մեզ պետք է ինչ-որ մի տեղ սուրբ կյանքով ապրել։ Որպեսզի սուրբ կյանքով ապրել, ինչ է մեզ պետք։ Իհարկե մեզ պետք է Աստծո զորությունը, խոսքի զորությունը, աղոթքը, բայց գիտեք ինչ, ես ձեզ կասեմ, որ սուրբ կյանք ապրելու համար, մեղջ գործելու համար, մարդիկ կմտածեն, որ դա հնարավոր չի, որտեղ որ ես եկեղեցու հովիվ եմ, ինձ շատ են մոտենում, ասում հնարավոր է, որ մարդը սուրբ կյանքով ապրի։ Ես ասում, լի ովին հնարավոր է։ Գիտես, մինչև մեղքը դու չգիտես, որ դա մեղք է։ Դա դեռ մեղք չի, հենց իմանում ես արդեն, դու դրա դեմ սկսում ես պայքարել։ Այսինքն պայքարը բերում է այդ մեղքի ոչնչացմանը։ Մի քուրիկ ասեց, գիտեք, այսքան տարի ապրել է, այսքան տարի իրականում հավատքի մեջ է, եւ այսքան տարի քայլում է, եւ ես չգիտեի, որ նա Աստվածաշեն դպրոց էր սովորել, որ շատակերությունը դա մեղք է։ Չնայած չեմ մտածում, որ նա շատակերության մեջ էր, բայց պարզապես հայտնություն էր ստացել։ Ուրեմն դրանից հետո սկսում է մեղք լինել։ Մեկը ասեց, գիտեք ինչ, ես չեմ մտածում, որ բամբասանքը տես լուրջ մեղք է։ Իրականում բամբասանքը շատ լուրջ մեղք է, բայց մինչև դու չիմանաս մեղքը ինչ է, դու պայքար չես սկսի նրա դեմ։ Իհարկե կան մեղքեր, որ բացատրությունը պետք չի, մարդը դեռ աշխարհիկ հասա, աշխարհիկ ժամանակ էլ հասկանում է, որ դա մեղք է, որ դա շատ վատ բան անում, բայց կան փոքր եւ մանր մեղք, որ մարդուն պահում է ինչ-որ մի բանի մեջ։ Ուրեմն սիրելիներս, այսօր մի բան կա, որի մասին ես պետք է խոսեմ, որը մեզ կօգնի հաղթարել ամեն տեսակի մեղքերը։ Ես ձեզ գիտեք մի բան կասեմ, երբեք հնարավոր չի հաղթարել մեղքը, եթե այս բանը քո կյանքում չի լինի, ինչի մասին ես կխոսեմ այսօր, որովհետև իմ կյանքի բոլոր բացահայտումները, իմ կյանքի բոլոր թրիչքները, որ ես ունեցել եմ, հոգևոր կյանքի թրիչքները, դա եղել է այս բանի միջոցով, ինչից որ մենք պետք է հրաժարվենք, այսինքն մեղքից, եւ ինչին մենք պետք է կպնենք։ Այսօր իմ քարոզի վերնագիրն է, սա իհարկե սովորական չի մեր ակնկալներին լսել, իհարկե սովորական է դա ուրիշին տեսնել այդ բանի մեջ, բայց երևակայի սովորական չի, որպեսզի դու լինես դրա մեջ, բայց ինչ որ այա դու պետք է դառնաս այդ մարդը։ Կոչվում է քարոզը ուխտավորը։ Գիտեք, Աստծո խոսքի մեջ կա նույնպես ուխտադրոժներ, որպեսզի նրանք հերքում են ուխտը, բայց նույնպես կա ուխտավորներ։ Այսօր ես խոսալու եմ ուխտավորների մասին, ովքեր են ուխտավորները, ինչ են պահում ուխտավորները եւ ինչ են անում։ Ուրեմն ուխտավորը, այսինքն ուխտ բառը, դա հզոր մի բառ է եւ Աստվածաշնչի մեջ ծննդոց գրքից մինչև հայտնության գիրքը դու կարող ես տեսնել ուխտավորներին, դու կարող ես տեսնել նրանց, ինչ են նրանք անում, եւ բացի նրանից, որ դու կարող ես տեսնես նրանց, դու կարող ես պարզապես օրինակ վերցնել այդ մարդկանց։ Գիտեք, ուխտը երբեք չի լինում միակողմանի, ուխտը լինում է միշտ երկկողմանի։ Ես կարող եմ դա ապացուցել ձեր Աստվածաշնչի մեջ։ Գիտեք, ուխտերը շատ կան, իհարկե։ Ես ձեզ կասեմ, ջրի մկրտությունը դա ուխտ է, երբ որ դու ուխտ ես ամ տիրոջ հետ, որ քո հետև իրա հետևից պետք է գնաս։ Հաղորդությունը դա ուխտ է, որ դու դեռ մնում ես մարմնի մեջ, արյան եւ հացի մեջ ես դու մնում, դեռ մարմնի արյան եւ մարմնի մեջ ես մնում։ Ես ձեզ կասեմ, նույնպես ուխտը Քրիստոսին Տեր ընդունելը, որ ասում ես, ասում ով որ Քրիստոսին Տեր դավանի եւ ճանաչի, նրա Տերը կլինի։ Աստված ասել է, ես
կանեմ քո տերը, եթե դու այդ ուխտը անես, այսինքն ուխտից հետո է սկսում գործել ինչ որ մի բան գործում է։ Գիտեք, եւ այսպիսով մենք շատ ուխտեր ունենք մեր կյանքում, որ մենք անում ենք։ Ուրեմն այդ ուխտերը մեզ առաջնորդում մենք ստանում են։ Իհարկե այստեղ հարց չի, որ Քրիստոսը մեր տերն է, բոլորն էլ գիտեն, բոլորն էլ հասկանում են, որ Քրիստոսը մեր տերն է, այդ ուխտի մեջ մտնելը շատ հեշտ է, բայց ուխտից ինչ որ ուխտ կա, որ մենք պետք է գնանք։ Ուրեմն ուխտը երկկողմանի է եւ եթե մենք ուխտ ենք անում, ուրեմն վերևն էլ երկնքում էլ Տերը ինչ որ ուխտ անում, դրա պատճառով մեզ մի բան տալու եւ մի բան առաջտանելու համար։ Ուրեմն ուխտը ամենահզոր բաներից մեկն է։ Գիտեք, Աբրահամի հետ Աստված ուխտ արեց, Ծննդոս 17:7։ Տեսեք ինչ է գրված Ծննդոս 17:7-ում։ Եվ կհաստատեմ իմ ուխտը իմ ու քո մեջ տեղը, եւ քեզանից հետո քո սերնդի մեջ տեղը իրանց դարերի համար, որ հավիտենական ուխտ լինի, որ Աստված լինեմ քեզ համար եւ քեզանից հետո քո սերնդի համար։ Խոսքը ասում է, ես ուխտ եմ անում քեզ հետ, Աբրահամ հետ նա ուխտ անում, որպեսզի Աստված լինեմ քո զավակների համար։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ Աստված խոսաց Աբրահամի հետ եւ Աբրահամը ընդունեց։ Աստված ասում է, ես եմ Աբրահամի, Իսակի, Հակոբի Աստված, եւ դու սերունդը շարունակվում է։ Գիտեք, ոնց որ Աստված ասխոսած եւ Աբրահամը ընդունեց, մյուսները, նրա թորները, ծորները, այդպես Աստուն չէին տեսել, Բայց ես մի բան կասեմ, որ ուխտը գործում էր ամեն մեկի կյանքում։ Ամեն մեկի կյանքում ուխտը գործում էր, որովհետեւ Աստված խոսքա տալիս եւ նա կատարում է։ Ուրեմն մենք տեսնում ենք Աբրահամը որոշում կասեց թողել ամեն բան, դա մի հատ մեծ քաղաքակրթություն էր, ոչ թե այսօր մարդիկ վազում են հարուստ քաղաքակրթությունները, բայց Աբրահամը ապրում էր ամենահարուստ քաղաքակրթության մեջ, որը պատկանում է Մեսոպոտամիայի տարածքում, ուր քաղաքում, այդ նույն բանն է, որ այսօր գնաս բնակվելու որտեղ, ասեմ, ամենալավ տեղերից մեկը, ու կասես Ամերիկան, այդքան էլ հիմա չէ, լավ, չգիտեմ որտեղ, ասեմ, Շվեյցարիայում, քես տուն տան, տեղ տան, ամենտեղ լավ դու տենց ապրես, բայց օրերից մի օր թողես դա եւ գնաս ինչ որ մի տեղ Աղվանիստանում ապրելու համար եւ ասես, որովհետեւ ես ուխտի մեջ եմ Աստծո հետ, որովհետեւ Աբրահամը հենց տենց արեց, նա չգնաց ամենալավ քաղաքակրթությունը, նա ամենալավ քաղաքակրթությունը թողեց եւ գնաց անապատում ապրելու համար, որպիսի ուխտը կատարի, որպիսի Տերը իր ուխտը կատարի, որ ինքը ազգերի հայր պետքա լինի։ Եվ այսպիսով մենք տեսնում ենք Աբրահամ ուխտավոր էր եւ Տիրոջ բոլոր օծալներին դու կարող եք տեսնել Աստվածաշնչի մեջ, չկա մի օծալ, որը ուխտավոր չլինի։ Ես ինքս չեմ հավատում այն մարդկանց, որոնք իրականում ասում են, ես պետքա ծառայեմ Տիրոջը, եւ միայն Կիրակի օրը կարող են հավատացյալ լինեն, քրիստոնյան լինեն Կիրակի օրը, մյուս օրերին ուխտավոր չեն։ Ուրեմն մարդ պետքա իրականում ուխտավոր լինի։ Եվ մենք այսօր շատ ուխտեր ունենք, ինձ հարց են տալի մարդիկ, իսկ ինչու դու խմիչք չես օգտագործում։ Չգիտես ինչու մարդկանց միշտ էս հարցը, ասես ոնց որ ասած տանջում է, ինչի խմիչ չես օգտագործում։ Այո, ես խմիչք ընդհանրապես չեմ օգտագործում եւ չեմ էլ օգտագործելու։ Չի նշանակում չեմ օգտագործել, մի երբ որ աշխարհում եղել եմ, օգտագործել եմ, բայց դա էական չէր ինձ համար, բայց երբ որ ես եկա Տիրոջը, եւ այստեղ շատերն են այդպես, որը ուխտավոր են Տիրոջը, ես ուխտ եմ արել Տիրոջը, որ ես խմիչք չեմ խմի, ընդհանրապես չեմ խմի, մինչև Տիրոջ արքայության մեջ գնամ, մինչև Տիրոջ գալուստա, ոնց որ Քրիստոսը տենց ասեց, այդպես էլ ես եմ վարվում իմ կյանքում։ Եվ գիտեք ինչ, դուք մի մտածեք, որ դրանով ես տուժվում եմ, ինչ որ մի բանով, ընդհանրապես ոչ մի բանով չեմ տուժում, շահում եմ առողջություն, շահում եմ տրամադրություն, լավ, ամեն ինչ, ամեն բան շահում եմ, եւ նույնպես ես շահում եմ Աստծո ներկայությունում կյանքում, որտեղ ասում եմ, մի գինով ցեք գինով, այլ լցվեք Սուրբ Հոգով։ Ամեն ես չեմ հավատում, երբ որ մարդ գինով գինով ցած է, Սուրբ Հոգին կգա եւ կսկսի խոսալ, մի գուցե ինչ որ մեկը կգա, բայց դա չի լինի Սուրբ Հոգին, եթե Սուրբ Հոգին գա, հանդիմանական գա խոսելու, ինչ որ մեկը, բայց խոսա նրա հետ, ինչ որ մեկը, խոսք ասում է, գինին մի նայ, որ աչքով է տալի, շուտով կծելու է, այսինքն կխայթի, շուտով կխայթի, այսինքն ես իմ կյանքի որոշումը կայացրել եմ, որ ոնց պետք է ապրեմ, ոնց պետք է քայլեմ Տիրոջ հետ, եւ ընդհանրապես ես կասեմ ձեզ, որ շատ լավ է լինել ուխտավոր։ Այսօր ես ուխտերից շատ եկա պատմեմ, բայց դա չի էականը, որ ես խոսամ, կա կարևոր ուխտեր, որը ավելի կարևոր է, քան այդ ուխտը։ Գիտեք, եթե չլինի ուխտ, չլինի վախ, վախը գալիս է ուխտից հետո, աստվածավախությունը գալիս է ուխտից հետո։ Այսինքն, եթե ես ասեմ, օրինակի համար, ես դե լավ, սրանից հետո ես էլ չեմ խմելու, գիտեք ինչ,
դա վաղ չկա կարող է խմեմ, հետո ասեմ կա պաշխարեմ, հետո կասեմ բար, բայց երբ որ ուխտ ես անում, որ Տերիմ Աստված, ահա ես ուխտ եմ անում, քո արջ է, որ ես խմիչ չեմ օգտագործելու, դրանից հետո է գալի Աստվածավախությունը, որ դու այդ բանը չպետք է անես։ Ես ունեմ ուխտ տիրոջ հետ, որ չեմ ծխելու, ծխաո չեմ օգտագործելու, ուխտ, որ խմիչ չեմ օգտագործելու։ Ես ունեմ իմ ուխտերից մեկը, գիտեք ինչու եմ ես Աստվածաշունչ կարդում։ Նախ եւ առաջ ես շատ եմ սիրում Աստվածաշունչը, բայց լինում է ժամանակ, որ հոգնած ես լինում, պարզապես աչքերդ հոգնած, գալիս ես գիշեր ուզում ես չկարդաս, բայց գիտեք ինչ, դու կարաք չկարդաք, բայց ես չեմ կարա չկարդամ։ Գիտեք պատճառը որն է, որովհետեւ տիրոջ հետ ուխտի մեջ եմ, որ մինչև Աստվածաշունչ ես չկարդամ, այդ օրը ես չեմ քնելու, պարզապես Աստվածաշունչը ես պետք է կարդամ։ Այսինքն ես ինձ համար ուխտ եմ դրել, ինձ համար ես ուխտ եմ արել։ Ուրեմն մենք կհասնենք այնտեղին, որ խոսքը ասում է, թե ուխտ չես անում, դա մեղք չի ընդհանրապես, բայց որ ուխտ ես անում, պետք է պահես քո ուխտը։ Ուրեմն գիտեք ինչ, դուք ասես, դե լավ, ի՞նչ ա տալիս, ես սովորական մարդ եմ, իսկ դու ուխտավոր, ուխտ ես անում սենց բաների համար, շուտով դու կզգաք, թե ի՞նչ ա տալու։ Գիտեք, այս քարոզը ինձ մոտ ծնվեց, ես գիտեմ, ես զգում եմ Տերը ինձ առաջնորդում է, այս քարոզը սարքեմ ուսմունք, որը կդառնա հետո ուսմունք, բայց առայժմ ես դեռ սա քարոզը, այս բանը ծնվեց, երբ որ ես կարդացի Հոբի գիրքը, Հոբ 31:1, Հոբը շատ խոր է գիրքը, և Հոբի 31:1-ում գրված է այսպես. Ուխտ արի աչքերիս հետ, որ կույսի վրա չմտածեմ։ Տեսեք, Հոբը ասում է, ուխտ արեցի աչքերիս հետ, որպեսի կույսի վրա կողմը չմտածեմ։ Մի ուրիշ խոսքերով, աչքերիս հետ ուխտ արեցի, որպեսի կնոջը չնայեմ։ Այսինքն, գիտեք ինչ, հակառակ սեռի կողմը միշտ էլ ձգտում կա, միշտ էլ մի բան կա, նայած կինը տղամարդը կնոջ, դա Տերը դրել է մեր սրտերում, դա մենք դե այդպես ստեղծված ենք, որպեսի ամուսնանանք, ընտանիք ունենանք, բայց գիտեք, դրանից հետո կարող է մարդ մտնի մեղքի դաշտ, բայց Հոբը ասում է, ես ուխտ դրեցի աչքերիս վրա, որպեսի չնայեմ այդ կողմը։ Գիտեք, եթե նա ուխտ չդնի, վախը չի գա, բայց ուխտը դա հզոր մի բան է։ Ես ինքս այդ ուխտը ունեմ, և ես ձեզ խորհուրդ եմ տալիս, ես չեմ ասում, պարզապես փորձեք դուք, ես ձեզ չեմ ասում, դրեք ասեք Հավիտյանս, ես սենց եմ էլ ապրելու, բայց սկսեք մեկ օրից, հետո երկու օր, հետո երեք օր, ես ձեզ խորհուրդ եմ տալիս, ուխտ անեք մինչև ասենք թե շաբաթվա վերջը, որ ես այդպես եմ ապրելու, հենց ուխտը վերջացնեք, ես շուտով կասեմ դրանից հետո ինչ պետք անեք։ Գիտեք, օրինակի համար ես մի օրինակ ձեզ կբերեմ, բացում ես ինտերնետային էջերը, ինչ որ գիրք քաշելու կամ ինչ որ մի լուր կարդալու կամ էլ ինչ որ մի ֆիլմ նայելու համար, կողքերը միշտ այսպեսի իկոնաներ են բացված, և որը գայթակղում է, գիտեք, հիմա չկա այսպես, որ գայթակղությունը միայն տղամարդկանց վրա է, գայթակղությունը թե կանանց վրա է, թե տղամարդկանց վրա է, առաջ ոնց որ թե սատանան միայն տղամարդկանց վրա էր աշխատում, այսօր երկուսի վրա է աշխատում, այնտեղ կնոջը գայթակղելու բաներ կան, տղամարդուն էլ գայթակղելու բաներ կան, որովհետև առաջ օրինակ ծխախոտները ինչպիսին են, ես երբ որ աշխարում էի, ծխախոտ օգտագործում էի, և ծխախոտի տուփերը շատ տղամարդկային էին, գիտեք, այսպես տղամարդկային էին, և բայց հետո սատանան հասկացավ, այսինքն աշխարհը հասկացավ, որ մարդ կա, որ սպորտից ելնելով, կրոնական պատկանելությունից ելնելով կամ առողջությունից ելնելով չի ծխում, ու չի էլ ծխի, ուրեմն ով ծխում, արդեն ծխում, ո՞նց անենք, որ շատացնենք մեր թիմը, և սկսեցին աշխատել, որպեսզի ծխախոտ ավելի կանանցի սարքեն։ Հիմա երբ որ նոմ ես ծխախոտի տուփերը, ոնց որ մի աքսեսուար լինի կնոջ սպայուսակի համար, գիտեք, դա զարմանալի է, տեսնես, դա ռոզվի տուփ է, և տղամարդը իր ձեռքը բռնած այդ տուփը, բոլոր տուփերը մեծ մասամբ 90% կանանցի են սարքեն, որպեսզի կանանց բերեմ, այսինքն չի գայթակղում, այսօր միայն տղամարդկան չեն գայթակղում, գայթակղում են երկուսին էլ։ Եվ այսպիսով ես հիմա նստած եմ ինտերնետի մեջ, և նայում եմ կոմպյուտերի մեջ, և կողքերը բերում է գայթակղիչ բաներ, դա բոլորին է վերաբերվում, ասեմ ձեզ, դա բոլորին է վերաբերվում, և մի գուցե կարող ես մտածես, մի հատ մտնեմ տեսնեմ, որտեվ դա հետաքրքրություն է, դա հետաքրքրություն է, մի գուցե ես կարող եմ մտնել, լավ, եթե ընկնեմ մեղքի մեջ, մեկը կապաշխարեմ ու Տերը կների, ամեն, Տերը կների, բայց ինչպիսի փոխհարաբերություն դու ունես Աստծո հետ, ես կասեմ ձեզ իմ կյանքում ոնց է կատարվում, ես չեմ կարող մտնեմ ու հետո ապաշխարեմ, գիտեք ինչ, որտեղ ուխտ եմ արել աչքերիս մեջ, որպեսի այդ տեղերը ես չմտնեմ, որպեսի այդ բաները ես չնայեմ, իմ աչքերի հետ ես ուխտ ունեմ, ասում եմ Տերիմ Աստված, իմ Սուրբ Հոգին նայում աչքերիս մեջ, և ես իրավունք չունեմ, մտնեմ այդ տեղերը, եթե ուխտ առաջ չլինի, վախ չէր լինի, բայց քանի որ ուխտը կա, վախն էլ կա։ Հիմա դուք ասես, դե լավ, դու ուխտ ես արել, իսկ ուրիշները ուխտ չեն արել, դու ինչ տարբերություն կա։ Գիտեք, ես ձեզ մի բան կասեմ տարբերությունը, կա ընդհանուր վերաբերմունք, կա հատուկ վերաբերմունք, օրինակի համար, ինչպիսի վերաբերմունքի հետ ես մեջ ես ուզում լինես Աստծո հետ։ Եթե գնում ես թանկ խանութներ, այսպիսի խանութներ, ինչպիսին է ժամացույցների խանութ կա, որ նա կոչվում է Rolex կամ ինչ-որ տարբեր թանկ խանութներ կամ
բրիլյանտի, ինչ-որ ոսկու բրիլյանտի թանկարժեք խանութներ ես մտնում, գիտեք այնտեղ, երբ որ դու մտար այդ խանութները, ընդհանուր կմոտենան քեզ և կասեն, գիտեք, ինչ եք ցանկանում, դու կասես, ոչ մի բան պարզապես դիտում եմ, կամ ինչ-որ բան ես ցանկանում, բայց երբ որ դու ուզում ես հաճախորդ դառնաս, ես ինքս զարմացել եմ, ես ինքս երբեք չեմ եղել տեղ հաճախորդը, բայց զարմացած եմ մնացել, որ դոկումենտալ ֆիլմ է նայում այդ սենյակների մասին, երբ որ մեկը հատուկ ինչ-որ առաջարկով ուզում է այնտեղ գնորդ դառնա, թանկ բան գնի, նրան տանում են արդեն հատուկ փոխհարաբերության մեջ, նրան տանում են մի հատ սենյակ, որը կարմիր, չինական կարմիր փայտից է պատրաստված, բացկաթոռները սև կաշվից, սուրճ, թե, խմիչքներ Ված, և գալիս է կոնսուլտատը, գիտեք, դուք չեք տեսնի, հետաքրքիր է, որ բացատրում էին նրանց մասին, այդ կոնսուլտատների մասին, լավ կներ մենք քրիստոնյաներս նույնպես մի քիչ սովորենք տես բաներից, ասում է, եթե նրանց հարց ես տալի, նրա հեռախոսը չի զանգի, երբեք, նա հեռախոս չի տանում հետը, որտեվ նա մարդու հետախոսում, մենք էլ, երբ որ քրիստոնյաներս ինչ-որ մեկի հետ խոսում ենք, լավ կլինի ոչ թե հեռախոսը մեր մեջտեղը կանգնած լինի, այլ պարզապես մեր փոխհարաբերությունը մեր մեջտեղը կանգնած լինի, վերջը, Նրա հեռախոսը չի զանգում, նա պատասխանում է, եւ այնտեղ հարց են տալի տնորենին, այդ խանութի տնորենին, ինչքան նա կարող է պատասխանի, ասում է, եթե հաճախորդը երկու օր հարց տա, նա պետք է երկու օր պատասխանի։ Ուրեմն սա կոչվում է հատուկ փոխհարաբերությունն նստած, գիտեք, ամեն ժամանցուց հարց է տալիս, եւ ասում է, «Էս մեկը ոնց աշխատում» եւ նա նկարում է իր մոտ, բացատրում է, սա կոչվում է հատուկ փոխհարաբերություն։ Օրինակի համար, սա կոչվում է ուխտ, երբ որ դու արդեն խանութի մեջ ուխտի մեջ ես մտնում, նրանք հատուկ են քեզ վերաբերվում։ Եթե ուզում ես այսօր Աստված քեզ հատուկ վերաբերվի, հնարավոր չի, եթե դու ընդհանուր փոխհարաբերությունից չմտնես հատուկ փոխհարաբերության մեջ։ Դուք ասես, «Բայց իղբեր, դա որտեղ է գրել, ես շուտով կկարդամ, դու կտեսնես, որ գրված է, դա, որովհետև ես գիտեք ինչ եմ ասում, հիմա մեկը ասում է, որտեղ է դա կարդաց է, դա աշխարհիկ օրինակները, ես ես կկարդամ շուտով այդ տեղը, մի դու գիտեք, մինչև ես տեղ չունենամ, չեմ կարծի այս բանը, բայց ես շուտով կասեմ այս տեղը, նույնպես երբ որ դու գնում ես բանկ, բանկային գործնեություն երևակայի շատեր է տեկարել, Ընդհանուր կարող ես կանգնես, ասես, որտեղ գնամ, ինչ անեմ, բայց երբ որ դու ուզում ես վարկ վերցնես, բանկը քեզ չի խնդրում, գիտեք ուխտը որնա, ընդհանրապես ասեմ, մեղքը որնա, մեղքը դա նաև, որ ոչ թե քեզ մեկը բրդելով է տանում այնտեղ, այլ որ դու կամավոր ընկնում ես դրա մեջ, ուխտը զորությանը, ուխտի զորությունը որնա, որ ոչ թե մեկը բրդելով ասում է, դու պիտի անես, այ դու կամավոր անում ես այդ ուխտը, կամավորի մեջ է ուխտը, ոչ թե ինչ-որ մեկը, որ քեզ պետք է հրի քցի դրա մեջ, ու երբ որ դու գնես բանկային գործնություն անելու, հենց դու ուզում ես վարկ վերցնես, և գիտեք ինչ, հատուկ մոտեցում են քեզ ցույց տալիս, եթե դու ավելի լավ հաճախորդ ես բանկում, հատուկ սենյակ են քեզ տանում, և հատուկ ձևի են քեզ հետ խոսում, որպեսզի քեզ չկորցնեն, բայց երբ որ դու ուխտի մեջ մտար բանկի հետ, ով այդ բանկի հետ ուխտի մեջ մտե, պայմանագրի մեջ, դու հասկանում ես, ով այնց հետ համաձայն, որ մինչև այդ ստորագրերից հետո քո կյանքը փոխվել է, որ ավելի վախենալով ես ապրում, բա որ փող չլինի, որ չտամ, ես պետք է տամ, որ ես ուխտի մեջ եմ, ամեն ամիս պետք է վճարեմ, ու մոտատես բան եղե, եկել է վախը, գիտեք ինչ, մինչև այդ ստորագրությունը չկար, մինչև պայմանագիրը չկար, քեզ համար այսպես ապրում էր, լավ կգնամ գոր աշխատանքի, չեմ գնա աշխատանքի, չի լինի, ոչինչ, գիտեք մարդիկ ինչ են ասում, վերմիշերով էլ կապրեմ, բայց հենց պայմանագիրը կնքեցին, արդեն մարդ հասկանում, ոչ, կյանքս փոխվեց, ես մտել եմ ուխտի մեջ, և պետք է դու վճարես քո խոսք տվածը։ Գիտեք այսօր խոսքը ուզում եմ կարդամ հետաքրքիր մի տեղ, որը կհաստատի, երկրորդ օրինաց 34:10 գրված է, և այլևս վեր չի ելավ Իսրայելում մի մարգարե Մովսեսի պես, որ Եհովա Աստված ճանաչեր երես առ երես, ես կարդացի երկրորդ օրինաց 34:10, Երկրորդ օրինաց 34:10. Գիտեք, մենք տեսնում ենք նույնպես Աստծո խոսքի մեջ գրված է, որ մարդիկ գնում գալիս էին, բայց Մովսեսը երես առ երես էր ճանաչում տիրոջը։ Գիտեք ինչ, մենք տեսնում ենք, որ Մովսեսը ինքը ուխտի մեջ էր Աստծո հետ, և երես առ երես ճանաչում էր, մենք տեսնում ենք Դավիթը երես առ երես ճանաչում էր տիրոջը։ Գիտեք, ես ինչ եմ տեսնում, վերցրեք Աստվածաշունչը, նորից կարդացեք, դա լավ կլինի ձեր աչքերի համար, և կտեսնեք ծննդոցից մինչև հայտնություն, Աստվածում հետա երես առ երես խոսում, միայն այն մարդկանց հետ, որոնք ուխտի մեջ են, կար Իսրայել ժողովուրդ, բայց կային հատուկ մարդիկ, որ երես առ երես Աստծո հետ էին խոսում, կային օծյալներ իհարկե, կային շատ ժողովրդներ, գիտեք ինչ, երբ որ Եղիան քայլում էր, պարզվում էր, մենք տեսնում ենք շատ մարգարեներ կային, բայց գիտեք ինչ, Եղիան երես առ երես խոսում էր նրա հետ, մենք տեսնում ենք Եղիսեն երես առ երես խոսում էր նրա հետ, մենք տեսնում ենք Դավիթը երես առ երես խոսում էր նրա հետ, որտեղ
աստված ընտրել էր այդ մարդկանց ոչ թե այն բանի համար, որ իրանք պարզապես ինչ-որ տվյալներ ունեն, այլ այն բանի համար, որ այդ մարդիկ ուխտավոր էին տիրոջ հետ. Քրիստոսը ամեն երեկո երես առ երես խոսում էր տիրոջ հետ. Առաքյալները երես առ երես հանդիպում էին տիրոջ հետ, որովհետև կնայեք առաքյալների կյանքում, կնայեք Քրիստոսի կյանքում, բոլորն էլ ուխտավոր էին. Ուրեմն այսօր տիրոջ կանքն ասելնես, որպեսզի մենք ինչ-որ ուխտ ունենանք մեր կյանքում և մտնենք ինչ-որ ուխտի մեջ և ասենք, Տեր իմ Աստված, ես իմ ուխտը չեմ թողի, ես իմ ուխտս կպահեմ։ Գիտեք ինչ, այսօր կաշ մարդիկ, որ անգամ ծառայության գալու համար, կիրակի օրը, որպեսզի դու միշտ լինես ծառայության մեջ, գաս ծառայություն լսես, քեզ պետք է ուխտ անես։ Որտեւ դու տեսնում ես մարմինը ինչ-որտեղ չի ուզում գնա, առաջ շատ լավ էր գնում, բայց հիմա մարմինը դու հազիվ ես տանում, հազիվ ես հրում, որպեսզի ծառայության մեջ ընկնի, փորձեք ուխտարեք, ասեք Տեր Աստված, վերցնում եմ 3 ամիս ժամանակ մինչև ամառը, ես ծառայություն բաց չեմ թողի, ու դու կտեսնես քեզ վրա կպարտականություն, պարտականությունից հետո դու կտեսնես երկինքը կբացվի և օրհնությունը կգա քեզ վրա։ Հնարավոր չի, երկինքը չբացվի, օրհնություն չգա, եթե դու ուխտի մեջ մտար։ Հենց ուխտի մեջ մտար, բայց ուխտը պետք է լինի իրականում սրտանց, ուխտը պետք է լինի զորավոր, որովհետև միայն հավատքի ուխտն է Տերը ընդունում և վերցնենք նույնպես ծոմապահությունը, չէ՞։ Եթե դու ինչ-որ բանի համար ծոմ ես պահում, երբեք մի համատեղի նիհարելը ծոմապահության մեջ։ Աստված չէ լավ, և ասում, լսես ոչ չաղացարսանքից, լավ ոչ ծոմ կվերցնեմ, ամեն ինչ լավ կլինի։ Գիտեք ինչ ասում, մի խափեք, ուզում ես նիհարես, պարզապես հաց մի կեր, պարզապես մեզ ափսոս է այդ ժամերը կորցնենք, գիտեք ինչ, ուզում ես ծոմ պահես, ծոմ պահես, ուզում ես նիհարես, նիհարի, բայց մի խառնեք այդ երկու բանը իրար, ոնց որ մի անձնավորություն ասում, դե գիտես ինչ, ես պահքի մեջ եմ, ասում, ով փառքաս, որ դու պահքի մեջ ես, ասում եմ, իսկ դու Քրիստոսին ոնց հավատում ես, աղոթում ես, ամեն օր աղոթներ անում ես, որովհետև պահքը դա ծոմապահության մի ուխտ է նույնպես, որ դու ինչ որ մի ամիս կամ 40 օր, 2 ամիս, ինչ որ ժամանակից ժամանակ, որ դու չես ուտել, դա մինչև զատիկա տևում, որ դու միայն կանանչ ես ուտելու, դու մսեղեն չես ուտելու, և դա ուխտ է, երբ որ մարդ անում է տիրոջ հետ, որպեսզի Աստված պատասխանի իր աղոթներին, որպեսզի տիրոջ հետ մտնի, տիրոջ հետ ինչ որ ուխտի մեջ մտնի, ասում եմ լավ դոր պահք ես անում, աղոտներ անում ես, ասում դե չեմ հավատում Քրիստոսին այդքան, այսինքն Քրիստոսին չի ասում, Աստուն չեմ հավատում այդքան, ասում բա պահք է, ինչի ես պահում, որովհետև առանց Քրիստոս, առանց Աստված հետ քո պահքը ոչ մի բանը, ասում դե գիտես ինչ կա, ասում են առողջարարը, գիտեք ես հավատում եմ, որ դա առողջարարը, ես հավատում եմ, որ առողջարարը, ամեն աստվածաշնչային բաներն էլ առողջարար են, բայց խնդրում եմ, գոնե մի խափի քեզ առողջարարի համար, ասա առողջության համար, լավ է, ես դրա համար բանջար եմ ուտում, կարող ես ամառնել դա ուտես, եթե ուզում ես կարող ես ուտես, բայց երբեք մի ասա ես ծոմապահության մեջ եմ, որտեղ ծոմապահությունը դա մի ուխտ է, ու եթե դու ճիշտ սրտով պահում ես այդ ուխտը, Աստված բացում է դարպասները, որտեղ եթե դու այստեղ ես ուխտանում, այնտեղ էլ նա է ուխտանում, ասա եթե նա պահի դա, եթե նա պահի դա, հրեշտակները գարսեն տիրոջ ասում, գիտես ինչ այստեղ մեզ մոտ մի ուխտավոր է բարձացել, նա ուխտի մեջ է, նա ուխտ արևոր սենց կլին, Աստված ասում, իրոք, եթե նա այդ ուխտը պահի, ես էլ նրա համար սա կանեմ, ոնց որ Աբրահամին ասեց, ես քո Աստվածը կլնեմ և քո զավակների վրա կլինեմ, ամեն։ Երկրորդ օրինաց, ներեցեք, երկրորդ օրինաց չի, Արակած գիրքը բացեք, խնդրում եմ, Արակած 7-րդ գլուխ, 13-րդ խոսք, ես ես մի բան կասեմ, ինչեր մենք այստեղը կգարտանք, որ գիտեք ինչ, ուխտից հետո հարցակման տակ ես ընկնելու, երբ որ դու ուխտը տարեցիր, ինչ որ մի ուխտ տարեցիր, հարցակումը գալու է ուխտից հետո, գիտեք ինչ, որովհետև ոչ թե նրա համար, որ քո վրա մուր ունի ինչ-որ մեկ, իհարկե դա մուր ունի, որ դու ուխտ ես պահ, դու թուլանալու ես, ուխտից հետո դու քեզ լավ ես զգում, իրական ուխտից հետո քեզ այնքան լավ ես զգում, որ դու արեցիր այդ բանը, որ դու արեցիր այդ բանը, հենց փորձեք, հենց 2 օր կամ 1 օր ծոմապահություն արեք, հաց մի կերեք, երկրորդ օրը ոնց ես քեզ զգալու, որպես հաղթող այսպես, ու թուլանալու ես, նստելու ես մի հատ կինոյի մոտ, այսպես նստելու ես մի հատ ֆիլմի մոտ, և այստեղ հենց թուլությունը գալու է, ոնց որ մեկ անգամ ես շատ վատ է, հիվանդ է, և պարզապես մրցել է, և գիտեք մտածում, իսկ հաջորդ օրը պետք է ծառայություն անցկացնեմ, 3 ծառայություն պետք է անցկացվեր հաջորդ օրը, և ես մտածում եմ,
այսինքն երկու ծառայություն միゃք հանդիպում պետք է ունենայի եւ ես մտածում եմ ասում եմ Տեր Աստված բայց ոնց կլինի միգուցե զանգարեմ առավոտ շուտ արդեն 4-ի կողմերն է մոտենում առավոտ 6-ին եւ միտքա գալի ինձ մոտ որ միգուցե զանգեմ իմ օգտականներից մեկին տղաներից մեկին եւ ասեմ ծառայություն անցկացնի որովհետեւ ես ինձ վատ եմ զգում ես ուզում եմ զանգեմ հեռախոսից վերցնեմ որ զանգարեմ բայց զգում եմ որ պետք չի զանգահարել վերցնում եմ զանգահարել զգում եմ որ պետք չի զանգահարել եւ առավոտյան արդեն արթնացա ես զգում եմ որ աստված ուզում է որ ես այդ խոսքը տամ եկեղեցում եւ ասեցի Տեր Աստված թեկուս տակությունս ավելի բարձրանա մինչեւ 40 էլ քանի քայլել ես գիտեմ ես պարզապես խոսք եմ տալիս որ այսօր ես գնալու եմ եւ բոլոր ծառայությունները անցկացնելու եմ եկա գիտեք այստեղ չէր դա դեռ Բանգլադեշում ենք հավաքվում կանգնեցի ծառայության ժամանակ եւ կանգնած այսպես գլուխս պտտվում է հենց բարձրացա բեմ քարոզելու քարոզեմ մեկ էլ տեսա փոխվեցի ոնց որ այդ առաջվա հիվանդը չլներ սես թարմությունը եկավ վրա սկսեցի քարոզել քարոզեցի սես շատ լավ իջա մեկ էլ նույն բանը Նորից հիվանդ եմ, նորից ես վատ եմ, ասեցի ավելի լավ այնտեղ ապրել, քան այստեղ ապրել։ Եվ գիտեք ինչ, երկրորդ ծառայության ժամանակ բարձրացա բեմ, որպեսզի քարոզեմ, եւ հանկարծ ես գցի, որ ես բժշկվեցի։ Իչա էլ հիվանդությունը գոյություն չուներ։ Եվ հետո ծառայությունները անցկացրեցի, գիտեք ինչ, ուխտից հետո հաղթանակ, ամեն ինչ, եկա տունը դե այդ ժամանակին ինչ հաղթանակ եկել է, գիտեք շատ այդ ժամանակ շատերը չեն, որ հենց գալիս են տուն, սկսում են աղոթել ու աստվածաշունչն են ձեռքերը վերցնում, սկսեն կարդալ, ոչ, դա հաջողությունից հետո ուրիշ բաներ ես ձեռքերդ վերցնում։ Ես վերցեցի հերոստացիան պուլտը եւ վերցեցի այդ բանակը եւ սկսեցի փոխել ալիքները եւ մի ֆիլմ եմ նայում գիտեք մի գուցե ուրիշի չափանիշի մեջ դա նորմալ ֆիլմ է բայց իմ չափանիշի մեջ ոչ այ ոչ ֆիլմի մեջ իհարկե եթե պատմականը դա ուրիշ բանը գոնե պատմություն ես նամ բայց երբ որ պատմական չի ֆանտաստիկ ինչ որ ֆիլմ է խփում են եւ արունը շփվում է գիտեք երեւի այդ կինոյի մեջ ամեն մարդու մեջ մի քանի լիտր արուն կա բայց այդ ֆիլմի մեջ ամեն մարդու մեջ երեւի մի 300 լիտր արուն կա այնքան արուն ես փոշու էսկո մենքո դիվես նայում եմ չեմ ասում որ դուրս գալիս է գիտեք ու գիտեմ որ ճիշտ չի բայց մտածում վերջը ի՞նչ է լինելու ու հանկարծ սկսեցի մտածել լսի երեք գիշերը անկողնու մեջ այդ ուխտավորի կյանքը որ դու ուխտ ես անում տեր ես կգնամ կծարամ այսօր դու տիրոջ հետ այսքան մեծ հաղթանակներ արեցի հիմա ի՞նչ ես անում իհարկե անջատեցի դա անջատեցի բայց այլեն օծությունը չկար որ ես ձերք էի բերել, էլ այդ օծությունը չկա։ Միշտ քննեք ձեր կյանքը եւ գիտեք ինչ կտեսնեք, ամեն մեղքից հետո դու կորցնում ես օծությունդ, կորցնում ես ամեն բան, դու տեսնում ես ինչ որ թուլություն է գալի քեզ վրա, տեսնում ես ինչ որ վատ բան է գալի, այն իմաստությունը, այն զորությունը, որ քեզ վրա կա, քեզանից դա գնում է, բայց ուխտից հետո, գիտես ինչ պետք է անես, ուխտից հետո նորից ուխտ պետք է անես, ուխտից հետո նորից պիտի ուխտանես, եթե դու մի օրով ուխտարեցիր աչքերի հետ, երկրորդ օրը մի հատ էլ արա, երրորդ օրը մի հատ էլ արա, չորրորդ օրը մի հատ էլ արա, լսեք ուխտից քայլեք դեպի ուխտերը, եւ դուք տեսնեք աստորտությունը ձեզ վրա կլինի, հիմա տեսեք ինչ եմ ես ասում, որ թուլանում է մարդը, եկեք կարդանք հենց այստեղը, որ դուք բացել եք, առակած 7-րդ գլուխ 13-րդ խոսք, Սա իհարկե մի հատ աղջիկ, որ շատ մեծ խնդիր ուներ բարեկամության հետ, այս գլխում դիմավորում էր մի տղայի, եւ բայց հետաքրիր բառեր ասում։ Եվ սա բռնեց նրան եւ համբուրեց նրա երեսը, պնդացրեց եւ ասեց նրան. «Ես խաղաղության զոհ պիտի անեի, այսօր կատարել եմ իմ ուխտերը, նրա համար դուրս եկա քո դիմացը, քո երեսը խնդրելու եւ գտա քեզ»։ Պատկերացնում եք, ուխտից հետո պիտի ավելի ուժեղ լինել, բայց ուխտից հետո գիտեք ինչ արեց, դժվար թե այս աղջիկը ուխտից առաջ այդ տղային բռներ եւ ասել, «Արի գնանք ինձ մոտ, իրար հետ անցկացնենք այս գիշերը»։ Դժվար թե ուխտից առաջ աներ, ուխտից առաջ վախ կա մարդու սրտի մեջ, նա երբեք չի ասում, գիտեք ինչ ասում, «Բոլոր ուխտերս կատարել եմ, վերջ հիմա հանգստության ժամանակ եկավ»։ Դա նման չի, գիտեք ինչ, օլիմպիական խաղերի, որ հիմա գնում է, մեկը տանջվեց ոսկի մեդալը հենց վերցրեց, նա ասում է, լավ, գնացի հանգստանալու։ Գիտեք ինչ, այս մի սպորտսմենի էին խոսացնում ոսկե մեդալ վերցնելուց հետո, նա ասեց, «Շատ դուք տանջվեցիք, շատ վազեցիք, որպեսզի այդ ոսկե մեդալը վերցնեք, հիմա ինչ եք անում, գնալու եք հանգստանալու»։ Միտեղ ասեց, «Ինչ հանգստանալ, դիմաց աշխարհի խաղերն են»։ Գիտեք ինչ,
ասեց իսկ դուք հանգստացի ասում եմ մեկ օր կհանգստանեմ եւ հետո սկսելու եմ փորձել նորից սկսելու եմ պարապել ասեց դուք չեք հանգստանալու ասում եմ գիտե եթե ես հանգստացա մեկ ամիս ես էլ աշխարհի խաղերի մասին չեմ կարող մտածեմ ես պետքա մնամ սրա մեջ որ ես էս այդ տղայի ասածը գիտեք ինչ հետաքրքիր էր հաղթեց օլիմպիական մեդալը ոսկե մեդալը վերցրեց ու ասում են գնալու ես հանգստանալու ասում են ինչ հանգիստ ասում դիմաց աշխարհի խաղերն է սիրելիներս ես այսօր ծեսում խոսքամ տիրոջ ուխտի մասին եթե ուխտ արեցիր մի հատ բան ստացար մեծ բան ստացար հիմա մեկը քեզ գալի ասում սատանաս ասում ինչ չայս հետո հանգիստ ասա ինչ հանգիստ դիմաց աշխարհն է ոչ թե աշխարհի խաղերը դիմաց աշխարհն է որ պետքա վերցնենք այս աշխարհը պատրաստի քո անձը ծառայության մեջ պատրաստի քո անձը տիրոջ զորության մեջ եւ դու կտեսնես տիրոջ փառքը կծակի քեզ վրա փառք Հիսուսին հալելույա ամեն եկեք ծափարենք տիրոջը Գիտեք, նույն հոբի մեջ գրված է, հոբ 22-27, ուխտավորի մասն է գրված, հոբ 22-27, ընտրում եմ բացեք, դու նրան կաղաչես և նա քեզ կլսի, և քո ուխտերը կկատարես, Եվ դիտավորությունները կունենաս, եւ կհաջողվի քեզ համար, եւ քո ճանապարհների վրա լույս կծակի։ Տեսեք, երբ որ ուխտ արեցիր վերջացար, գիտես ինչ ասում, քո ճանապարհների վրա, ասեք, իմ բոլոր ճանապարհների վրա։ Լսեք, մի հատ հարց ասակում, քանի հատ ճանապարհ ունենք ամեն մեկս։ Մի ճանապարհ ընտանիքն է, մյուս ճանապարհ աշխատանքն է, մյուս ծառայությունն է, այն մի ճանապարհը, չգիտեմ, Իս ճանապարհը ընկերների ընկերությունն է, վերցնենք մի 10-15 ճանապարհ, ավել չենք կարող հաշվել, չէ՞։ Ասում է քո բոլոր ճանապարհների վրա։ Հիշի մի ճանապարհ, որ խավարի մեջ է։ Մեկը, որ ասում է վատ եմ։ Չէ՞ որ ամեն ինչ չի, որ վատ է։ Պարզապես ճանապարհներից երկուսում լամպը վառվել է։ Կամ մեկում, կամ երեքում գրված է քո բոլոր, ասա բոլոր։ Սիրելիներս, եթե մեկ ես խոստումքը վերցնես, եթե դու ուխտը պահեցիր, քայլեցիր ու ուխտը պահեցիր, գրված է քո բոլոր ճանապարհների վրա լույս կվառվի, հալելույա։ Եթե ինչ-որ մի ճանապարհ կա սիրելիս, որի վրա լույս ես ուզում վառվի, հենց այդ ճանապարհը ուխտ պահի, հենց այդ ճանապարհով սկսի ծառայել տիրոջը, այդ ճանապարհի վրա լույս կվառվի։ Եթե քեզ մոտ ընտանեկան խավար կա, ընտանիքումը սկսի ծառայել, սկսի ողջ ուժերը դնես ընտանիքի մեջ, դու կտեսնես ուխտերը դիր ընտանիքի մեջ, լույս կվառվի ընտանիքում։ Եթե դու տեսնում ես մեղքերի մեջ ես ընկել, պարզապես լույս վառի քո բարոյականության ճանապարհների վրա, ուխտարա տիրոջ ասա, Տեր իմ Աստված, ես երբեք էլ ես բանը չեմ անում, աչքերիս հետ ուխտ եմ դնում, ականջներիս հետ ուխտ եմ դնում, մազերիդ հետ էլ ուխտ դիր։ Դա իհարկե արդեն չափազանցություն էր, բայց ուխտարա, որ դու չես գնա, ոտքերիդ էդ ուխտարա, որ չես գնա, այդ տեղը դու չես մտնի, մի գուցե քեզ ոտքերիդ բացի եկեղեցուց ուրիշ տեղեր էլ ատանում, ուխտարա, որ ես չեմ գնա այդ տեղը, եւ դու կտեսնես, ուխտից հետո կգործի զորությունը, բա դու կասես, բայց ուխտը մարի ընկել եմ, գիտես ինչ ապաշխարություն, բայց ուխտի ապաշխարությունը նման չի ուրիշ ապաշխարությանը, դա գիտես, այն որ ասում մարդիկ քուրձ ու մոխին էին հագնում եւ ապաշխարություն էին անում, Տերը օրտնում ապաշխարողներին, Տերը օրտնում այն մարդկանց, որոնք իրականում ուխտի մեջ են մտած։ Եվ Աստծո զորությունը նրանց մեջ է։ Ուխտից հետո իհարկե գալիս է օրհնությունները։ Ուխտից հետո գալիս է զորությունը, եւ դու անում ես դա կամավոր, ասա կամավոր։ Լսեք հիմա, եկեք մի հետաքրքիր տեղ բացենք, որից հետո մի քանի վկայություններ ես ձեզ կտամ։ Երկրորդ օրինաց 22-րդ գլուխ, բացեք, խնդրում եմ։ Երկրորդ օրինաց 22-րդ գլուխ։ Նեցեք 23-ը, 21-րդ խոսքից, 23-21։ Երբ քո Տեր Աստծուն մի ուխտ ուխտես, առանց ուշացնելու կատարես այն, որովհետև քո Տեր Աստվածը անպատճառ քեզանից կպահանջի այն, և դու մեղքի տակ կդառնաս։ Բայց եթե ուխտ անել չուզես, այդ քեզ համար մեղք չի լինի։ Տեսեք ինչ ասում, եթե ուխտ անել չուզես, քեզ համար մեղք չի լինի։ Մինչ կշարնակեմ, գիտեք օրինակի համար ես կարող եմ ձեզ մի բան ասեմ, սա իրական իմ կյանքից, ես իմ կյանքից վկայություններ եմ տալի, ես չեմ ցանում ամեն կիրակի
այնքան ինչքան ես ցանել եմ, երբ որ աստուն եմ եկել։ Իմ մոտ ուխտը միշտ մեծացել է, մեծացել է։ Հետո ասեմ, Տեր Աստված, բացի 10-նորդից եմ ես ասում, հիմա ես ամեն տարի այսքան պետք է տամ։ Հիմա ես ամեն շաբաթ պետք է այսքան տամ։ Ես կարող եմ ասեմ, բայց դա չի նշանակում, որ դու պետք է ասես, բա ուրեմն ես էլ պետք է ավելացնեմ, իրանից շատ տամ։ Գիտեք ինչ, Աստված ասում է, ինչ որ մեկը ուխտել է, ինչ որ մեկը չէ, եթե չուխտեցիր, դա մեղ չի։ Բայց եթե ուխտես, կատարի։ Եթե ուխտել ես, կատարի։ Գիտեք, դա ուրիշ փոխհարաբերությունն է, ուրիշ մոտեցումը։ Եթե դու ասես, գիտեք ինչ, դու գիտեք ինչ, ինչ որ մի բանի համար, ինչ որ մի ծառայության համար ես այնտեղ արկղա դրված, դուրս արկղա դրված, որբերի ծառայության համար, որ որբերին կերակրենք, դու կարող ես ասես, գիտես ինչ, հաջորդ շաբաթ ձերքս փող կա, մի 3000 այստեղ կգցեմ, բայց եթե դու ուխտ անես, ասես, ես ուխտ եմ անում Տեր, որ հաջորդ շաբաթ 3000 այստեղ կգցեմ, ուրիշ փոխհարաբերություն ալնելու։ Եովին ուրիշաններ, դուք տեսնեք։ Եվ այստեղ գրված է, ավել լավա ուխտես ու անես, քան չանես։ Տեսեք, նորից եմ կարդում։ Եվ քո Տեր Աստուն մեր մի ուխտ ուխտես, առանց ուշացնելու կատարես այն, որովհետև քո Տեր Աստվածը անպատճառ քեզանից կպահանջի այն, որ դու մեղքի Տեր և դու մեղքի Տեր կդառնաս։ Բայց եթե ուխտ անել չուզես, այդ քեզ համար մեղք չի լինի։ Շրթունքներից դուրս եղածը զգուշությամբ կատարես, ինչպես որ Տեր Աստվածդ ազատ կանքով ուխտել ես, որ ասել ես քո շրթունքներով։ Տեսեք ինչ այստեղ ասում, երբ որ դու ազատ կամքով տիրոջը ասել ես, ոչ թե մեկը պարտադրել է քեզ, այ ազատ կամքով, ասա ինձ հետ միասին, ազատ կամքով։ Գիտես, ես հիմա խոսում եմ օրինակի համար, աչքերիդ հետ ուղ դնես, չմտնես վատ էջեր, վատ սայթեր։ Մեկը կարող հիմա այստեղ նստած ասում ես, փառք քեզ Տեր ջան, որ այդ ոչ այդ ինտերնետը գիտեմ, ոչ էլ կոմպյուտեր ունեմ, մեկը քո աչքերի կբռնցնի սատանան միտեղ, ընդեղ չնի, մի ուրիշ տեղ կլնի, մեկը դա կլինի։ Օրինակի համար վատ բան չեմ ասում, չէ, ուխտենք մի օրով, երկու օրով, հետո մեկ շաբաթ կսարկես, հետո մեկ ամիս կսա, ով մտածում, որ դա լավ բան է։ Գիտես ինչ, բայց ես չեմ կարող քեզ պարտադրեմ, ասեմ, հիմա դու պետք է ուխտես, դու պետք է կամավոր ուխտես։ Եվ դա ուխտ այդ ժամանակը գործում, երբ որ դու դա անում ես կամավոր քո կյանքում։ 90-ական թվականներն էր, այստեղ ծառայության մեջ էինք, և մեզ մոտ արտասահմանից մարդիկ էին գալի, ինչպես և հիմա, մի եղբայր, որ Եվրոպայից եկել էր, իր կոստյումը նվիրեց ինձ, ես այդ կոստյումը վերցրեցի, ասի, «Փառք ես Տեր ջան, ինչ ուժեղ կոստյում, ինչ լավ կոստյում է», և գիտեք, ես այնքան սիրեցի այդ եղբորը։ Հետո հաջորդ անգամ, որ եկավ, ես արդեն գիտեի, որ ես արդեն կոստյում կստանամ, և գիտեք, նա նորից ինձ մի բան տվեց, և ես այնքան ուրախ եմ, որ այդ եղբայրը ինձ կոստյում է տալիս, ինչ որ մի բան տալիս է ինձ, և հաջորդ անգամ եկա, ոչ մի բան չտվեց, այստեղ ես կատաղեցի։ Գիտես, դու երբեք չես բարկանում այն մարդու վրա, որ քեզ ոչ մի բան չի տվել կամ չի տալիս, դու բարկանում ես միշտ այն մարդու վրա, որ քեզ միշտ տվել է ու հետո էլ չի տալիս, որ գիտեք, ասես մտածես, գիտես ինչ կմտածես, կասես, լսի, այդ մարդուն ես պետք է ամբողջ կյանքը շնորհակալ լինեմ, չուն է տվեցի, չուն է տվեցի, բայց այդ մարդուն ես ինչ որտեղ բարկանում եմ այդ մարդու վրա, ինչի ինքը չի տալիս, ինչ ինքը չի անում, և գիտես, ասես մտածում ես, այդ մարդը ոնց որ ասես սովորասեր, որ ինքը պետք է տա, և հետո չի տալիս, դու սկսում ես բարկանալ։ Դուք զգացել եք, որ երբեք դուք չեք կատաղի այն մարդու վրա, որ ոչ մի բան ձեզ չի տվել, միշտ կբարկանաք այն մարդու վրա, որ տալիս ա ու մի օր չտվեց։ Բայց դա սխալ դիրք է, սիրելիներս, դա աստվածային դիրք չի, որովհետև աստված ասում է, մարդիկ կլինեն անշնորհակալ, եթե մեկը քեզ մի բաժակ ցուրտ ջուրը, սառը ջուրը տվել, կամ մի հավգիտ է քեզ տվել, գիտեք ինչ, ողջ կյանքը չշնորհակալ եղի այդ մարդուն այդ բանի համար։ Ամեն ոչ ոք ոչ մեկին պարտավոր չի։ Եվ իհարկե սա շատ լավ դաս էր ինձ համար, և նա էլ ոչ մի բան չտվեց ու փառք Աստծո չտվեց, որովհետև պետք էր ինձ սովորել մի բան։ Եվ Ռուսաստանում է գտնվում, և գիտեք ինչ, տեսնում եմ միած շատ հայտնի մոդելորի խանութը, որ այնտեղ շատ լավ կոստյումներ կա, ասես մտնում եմ մեջը, և իմ ընկերներից մեկ ասում է, լսի, իմ սրտում կա քեզ համար կոստյում գնելու, ասեմ, փառք ես Տեր ջան, օրտությունը չի վերջացել, օրտություն դեռ շարունակվում է, և ես մտնում եմ, նա ինձ համար կոստյում է գնում, և երբ որ այդ կոստյումը ես վերցրեցի, ուզում եմ այնտեղից դուրս գամ, ու հանկարծ Սուրբ Հոգին հետս խոսեց, ասեց, մինչև երբ ես ստանալու, երբ ես ժայեպա ժամանակ գալու, որ դու ես տալու։
Ու ես այդ օրը հասկացա այդ եղբայրը, որ ինձ կոչում էր տալի, ոչ թե նրա համար էր տալի, որ ես ինձ լավը զգայ, այլ նրա համար էր տալի, որ ես էլ այդպիսին դառնամ. Տերը թույլ էր տալի, ու ասես կանգնած ասում, Տեր Աստված, ես կդառնամ այդ մարդը. Խոսք եմ քեզ տալի, ու Աստված ասում ես, սրտիս մեջ, բայց դու կարող ես հենց այսօր դառնաս այդ մարդը. Ու ես հասկացա, որ իմ մոտ գումար այնքան կա, որ ես էլ մի ուրիշի համար կարող եմ առնել, Թեկուս մինչև վերջ կարող եմ դնել ուրիշի համար։ Եվ ես մտա այդ օրը, վերցեցի այդ կոստյումը, ձեռքս ու դուրս եմ գալի, դուք չեք պատկերացնում, գումարը արդեն չկար, բայց վիճակս հոգևոր, այդ ուրախությունը, ցնծությունը այնքան ուժեղ էր, որ ասեմ ձեռքս վերցեցի, ասի Տեր Աստված, այսօրվանից սկսվեց իմ կյանքը, որ ես պիտի կոստյումներ նվիրեմ, ոչ թե սպասեմ, այ ես եմ նվիրող լինելու։ Ու ես կոստյումներով չեմ վերջացնի, ես կվերջացնեմ մեքենաներով, ես կվերջացնեմ տներով, դեռ մեքենաների տներին այդքան չեմ հասել, ընդհանրապես որ կվճարը, բայց ուխտ ունեմ Աստծո հետ, որ Աստված ինձ տա, գիտեք ուխտը ինչ բանա, որ Աստված ինձ տվեց, ասենք թե շատ ինչ-որ մի բան, ես չեմ մտածի, որ դա ինձ համար է, քանի որ ես ուխտ ունեմ, որ ուրիշին էլ ես պետք է դատամ։ Ուխտից հետո դու սկսում ես ուրիշ ձև մտածես։ Եվ ինչն է հետաքրքիր, ուխտից հետո Տերը սկսեց այնպես օրտնել, որ ես ունեմ միշտ հնարավորություն ինձ համար գնելու, ուրիշի համար գնելու է, բայց կարևորը ուխտդ պահես։ Ու երբ որ դու ուխտդ պահում ես միշտ, Տերը գերբնական ձևի քեզ օրտնում է։ Ամեն։ Այսօր ամեն։ Սա Տիրոշ Փառքի համար է։ Գիտեք, եկեք բացեք առաջի թագավորած, դու կտեսնեք ուխտը միայն Աստծո հետ չի, դու կարող ես նույնպես ուխտ անես քո ընկերոջ հետ։ Քո երկրի հետ դու կարող ես ուխտ անես։ Առաջի թագավորած 18:3 Առաջի թագավորած 18:3 Այստեղ գրված է երկու մարդու մասին, Դավիթի եւ Հովնաթանի մասին, որ իրանք նույնպես մեծ օրինակ եղան, իրար հետ ուխտ ունենան, որ իրանք իրանց ընկերությունը պահելու են, որ իրանք ընկերներ են լինելու։ Եվ այստեղ գրված է, առաջի թագավորած 18:3 Եվ Հովնաթանն ու Դավիթը ուխտ արին, որովհետև նա իր անձի պես սիրում էր նրան։ Եվ Հովնաթանը իր վերարկուն հանեց, և այն ու իր հանդերձները մինչև իր սուրը, և աղեղը, և գոտին Դավթին տվավ։ Տեսնում ենք մենք զինամթերք ա տալիս Հովնաթանը Դավթին, որտեղ գրված ա, սիրում էր և ուխտ արեցին իրար հետ։ Ուխտից հետո, գիտեք, մահացավ Հովնաթանը, մահացավ նրա հայրը, ու Դավիթը, քանի որ ուխտավոր էր, գիտեք ինչ ասեց, գտեք ինձ, ով ա մնացել Հովնաթանի տնից։ Գիտեք, եթե ուխտը չլիներ, մի չեր մտածի, եւ մարդն են գալի ասում են, մեկը չկա, որ մնացածն ասում, մեկը կա, բայց այդ մեկը, գիտեք ինչ, նա հիվանդ տղա է, եւ գիտի, որ Դավիթը ման է գալի իրան, սովոր էր, երբ որ հայրը մահացավ, բոլորը մահացան, իրան են ման են գալի մերսնելու համար, մտածում էր, ման են գալի մերսնելու համար, բայց նա չգիտեր, ման են գալի օրհնելու համար։ Շատ անգամ մեր կյանքում էլ է տենց լինում, ինչ որ բանից, երբ որ փախել ենք, հետո այդ մեկը քեզ ման է գալի, մտածում ես ման է գալի մերսնելու համար, բայց քեզ կասեմ, միգուցե ման է գալի օրհնելու համար։ Եվ Հովնաթանի այդ տղային գտան նրանք, եւ գիտեք ինչ, Դավիթը բերեց մի հիվանդ տղա իր թագավորական սեղանին նստացրեց եւ ասեց, այսօրվանից այս տղան պետք է ուտի այս սեղանից, պետք է խմի այս սեղանից, եւ նա ողջ կյանքը ուտում եւ խմում էր այդ սեղանից, որտեւ ուխտի մեջ էին։ Այսօր սիրելիներս, կարող ենք մենք ուխտ ունենանք եկեղեցու հետ, որ ես պետք է ծառայությունների գամ, կարող ենք մենք ուխտ ունենանք մեր ընկերների հետ, կարող ենք մենք ուխտ ունենանք մեր երկրի հետ։ Իհարկե ես չեմ քեզ ասելու, թող ես այս երկիրը եւ գնաս, ես չեմ ասելու քեզ, ես չեմ ասելու ուխտ անես թե ուխտ չանես, բայց գիտեք ուխտ ունի զորություն։ Ես այս վերջերս քարոզում էի մի քարոզ, որը կոչվում էր, որ մենք պետք է որոշում կայացնենք եւ որոշում պահեք, հիշում եք, կոչվում էր սուրբ անորոշություն, որ մենք սուրբ ենք, բայց անորոշության մեջ ենք գտնվում, թե ուր գնանք, ինչ անենք։ Ես մի ընկեր ունեմ, նրան հանդիպել է, խոսում է նրա հետ, ես տեսնում եմ լիովին անորոշության մեջ, ասում եմ, լսի, բնակարանը գնեցիր, հիմա լավ է,
նա ասում է, դե էդի մշտական չի, մեկա, այդեղ ես միշտ չեմ մնա, ասում լավ այն աշխատանքը հիմա, որ դու ունես, ասում է, դե այդ աշխատանքը ժամանակավոր է, ես այդ աշխատանքը միշտ չեմ պայ, ասում իսկ Հայաստանում պատրաստվում ես արդյոք, չի ասում էսի ժամանակավոր է, վերջերս ես Ամերիկա եմ գնալու, ասում եղավ, իսկ ինչ կասես ասում ասին, ինքն է մոտ 55 տարեկան նա, ասում է, դե ինչ աստված ասում է, դուք ասում եք Քրիստոս, մի ուրիշը ուրիշ աստված ասում, ինչ իմանանք, որ նա ճիշտ, լսեք, գիտեք ես ինչ հասկացա, այդ մարդ ամենադժբախտ մարդն է, Նա ոչ մի բանի մեջ կողմնորոշում չունի, չգիտի որ երկրում ապրելու, որ քաղաքում ապրելու, որտեղ աշխատելու, ով իր աստվածը, ես այդ օրից հասկացա, որ ես այնքան երջանիկ մարդ եմ, գիտեմ որն է իմ երկիրը, գիտեմ որն է իմ քաղաքը, գիտեմ ով է կնիկս, դա շատ կարևոր է հիմա, գիտեմ ով է իմ կինը, գիտեմ որտեղ է իմ եկեղեցին, գիտեմ ով է իմ աստվածը ու գիտեմ մայից հետո ինչ ալնելու, երջանկություն, գիտեք հաստատում ես դու այդ ամենչի մեջ, բայց մարդիկ պարզապես կողնորոշված չեն, գիտեք ինչից է դա եկել ուխտից, ես ձեզ կասեմ, միշտ չեմ պատմել այս պատմությունը, բայց կպատմեմ, կար ժամանակ 90-ական թվականին Ամերիկայի դեսպանատան դեմոկրատի կանգնած Մոսկվայում դոկումենտներս պետք է հանձնեն Միացյալ Նահանգներ գնալու համար, եւ Տեր ինձ Հայաստանի համար տեսիլ տվեց, գիտեք ես չեմ մորանա այդ օրը, որ դեսպանատան դիմացը կանգնած, ես լաց էի լինում, ասեմ Տեր Աստված, ես ուզում քեզ սառեմ, Աստված ասում էր, գնա քո երկիրը եւ այդտեղ քեզ կօգնեմ։ Եվ գիտեք այդ օրը ես պատրեցի դոկումենտները, բոլոր թղթերը պատրեցի, դուք ասես, «Էդ ինչ զոհ է սա»։ Ընդհանրապես զոհ չէր, զոհ գիտեք դա որնա, որ ես սրտով, գիտես ես այնքան ուրախ եմ եղել, դա զոհ չի եղել, որովհետեւ ավելի լավ էր հաստատուն Հայաստանը, քան անկողնորոշված Ամերիկան, չգիտե ով պիտի դիմավորի, ինչ պիտի անի, ոնց պետք անդեղլեմ, ինչ պիտի աշխատեմ, բայց այստեղ հաստատուն, եւ ես այդ օրը պատրեցի իմ դոկումենտներս բոլոր եւ ասացի, ես գնում եմ Հայաստան, եւ ես եկա Հայաստան բնակվելու համար, ես իմ ուխտներ Տեր իմ ասված, քեզ պետքա ծառայեմ, բայց անեն չէր, որ Հայաստանում միշտ պետքա մնամ, ու 94-5 թվականներն էր, այստեղ գազ, լույս, հույս, ջուր չկար, Վերջ աղոթում ենք, որ դա լիներ, եւ ես հրավիրված եմ Միացյալ Նահանգներում քարոզելու համար, դա Լոս Անջելեսում էր, ուրեմն Լոս Անջելեսում քարոզում եմ, քարոզի ժամանակ եկավ մի մեծահարուստ մարդ, շատ մեծահարուստ մարդ, հայր, մյուս օրը բերեց իր ընկերոջը, նա հրեա իր ազգությամբ թարգմանում էին քարոզը, եւ նա ասենց ցնցված լսում էր, եւ մոտեցավ, ասեց կլինենք, մենք ես ճաշի իրավենք, ասում է մեր տուն, ասի իհարկե կլինի, ես կգամ, ձեզ հետ կզրուցեմ, կխոսամ, եւ նրանք նստացրեցին իրենց շատ գեղեցիկ լավ մեքենան եւ տարան մի փողոց, որը կոչվում է Բևերլի Հիլս, չեմ չափազանցնում, Աստված վկայա։ Բևերլի Հիլսը դա այն փողոցն է, որտեղ ապրում են հարուստները, մեծահարուստները են ապրում, իհարկե շատերը ասում են աստղերի փողոցն է, բայց աստղերը ընդհանրապես կազմում են մոտավորապես շատ քիչ մասը, մեծահարուստների թաղամասը դա։ Մեծահարուստների թաղամասն է, եւ գրացինք այդ թաղամասը, նրանք հյուրասիրություն արեցին եւ մի առաջարկ են անում, ասում են, գիտեք ինչ կա, Հայաստանում քո նման հովներ շատ կան, բայց մենք այստեղ չունենք, խնդրում եմ, մենք վճարում ենք քեզ տուն, տեղ, ամեն ինչ, քո երեխաներին բերում ենք այստեղ, վճարում ենք իրան սովորելը, ամեն բան վճարում ենք, միայն մի պայմանով, որ դու կմնաս այստեղ ու կդառնաս, մենք երեք ընտանիք ենք, երեք ընտանիքի հովիվը, մենք չենք ուզում ուրիշտեղ ոչ մի տեղ գնանք, մենք ուզում ենք, որ դու մեր երեք ընտանիքի հովիվ դառնաս։ Ես հասկացա այդ օրը, շատ մեծ արուսները ուզում են ունենան սեփական ինչ որ ֆիրմա, ունենան սեփական հովիվ, ունենան ամեն ինչ սեփական կարելի է, բայց հովիվ չի կարելի սեփական ունենալ, որովհետև ես հասկացա այդ օրը, որ եթե ես դառնամ մեկի սեփականությունը, Աստված ինձ կանչել է ընդհանուր մարդկանց տիրոջ սեփականությունը լինելու համար, բայց ես հասկացա, որ կանչում են իրանց սեփականությունը, մարդը սրտանց վատ բան չեր առաջարկում, բայց ինձ թվաց, ոնց որ Սատանան ինձ մի բան է առաջարկում այդ օրը, ասի ոչ, ես Հայաստան պետք է գնամ, ասեց ինչ ես կորցրել Հայաստանում, ասի չեմ կորցրել, գտել եմ, ասի ես Հայաստանում գտել եմ, եւ գիտեք անցնում եմ 1 տարի, ոնց որ էլի նույնտեղ Սիեթլ գնում եմ, արդեն Վաշինգտոն շտատում եմ, արդեն ուրիշ ձև են ինձ առաջարկում, ասում են մենք առաջարկում ենք ընտանիքիդ բերես տեղ, մենք ամեն ինչ կտանք, որպեսզի լինես այնտեղ, կար աստվածաշնչյան ընկերություն, մեծ աստվածաշնչյան ընկերություն, դպրոց, որ ողջ աշխարհից գալիս են սովորելու, որպեսզի դու տնորինես այս դպրոցը, դա ռուսախոս դպրոց էր, տնորինես այս դպրոցը, որ դու այստեղ ուսուցիչ աշխատես, մենք ես ամեն ինչով, ասի Տեր Աստված, այս բանը ինձանից չի վերանում, ինչի է իմ հետևից սա կպած, եւ ես եկա այդ օրը Հայաստան, մենք փոքր գրասենյակ ենք վարձում Կոմիտասում,
շատերը քիչ են դեռ այդ գրասենյակը, մտա գրասենյակ եւ գիտեք ինչ արեցի, ես այդ օրը իմ օգտականները շատերը վկա են գիտեն այդտեղ, հակա իմ բոլոր գեղեցիկ հակուսները, ոչ թե բոլոր իմ գեղեցիկ հակուսները հակա, ոնց թե ոնց որ նվերը կփաթեթավորեն, ինձ փաթեթավորեցի եւ կանգնեցի, ասի գիտեք ինչ, ես ինձ նվիրում ես երկրին, մարդիկ չեն հասկանում թե ինչի մասին եմ ես խոսում, բայց ես հո գիտե ինչի մասին եմ ես խոսում եւ այդ օրը ես ուխ տարեցի, Տեր Աստված, եթե ինձ Հայաստանից չվրնդեն, եթե ինձ Հայաստանից չսպանեն, ես Հայաստանից չեմ վերանա, սա է իմ երկիրը, սա է իմ երկիրը, սա է իմ երկիրը եւ ես այստեղ կմնամ։ Գիտեք ինչ ես, ես ուխտի մեջ մտա իմ երկրի հետ, ոչ թե միայն Աստծո հետ, որ իրան ընդունում եմ որպես իմ փրկիչ, ոչ թե միայն որ ես հովիվ կլեմ, դա էլ ուխտ, այն նույնպես այն երկրի մեջ, որ ես պետքա լինեմ, եւ այդ օրվանից վերացավ բոլոր տեսակի առաջարկները, երբ որ դու ուխտ արեցիր, կվերանա ամեն բան, եւ գիտեք ինչ, սիրելիս, այսօր ես ձեզ կասեմ, երբ որ ես այդ ուխտ արեցի, այնպես էլ ես ամեն բան կորցրեցի, ես գտա, շատերը կարող են տեսնել մի բան, մյուս բանը, ես ձեզ կասեմ, սա պատասխանն է ուխտերի, երբ որ դու ուխտ ես անում, Տերն էր, ջեր բնական ձևի օրտնումա քո կյանքը, որպեսզի ուխտդ կատարվի, հալելույա։ Մենք պիտի դառնանք ուխտի մարդ եւ բոլորս ասացինք Փառք Հիսուսին։ Ժողովող 5:4 2-3 տեղ է մնացել, սիրելիներս։ Ժողովող 5:4-ում գրված է այսպես։ Բացեք Ժողովող 5:4։ Իհարկե դուք ես պատմիզ կա, որ դու ուզում ես գնաս ուրիշ երկիր, ես չեմ ասել, դա քո ուխտն է, սա իմ ուխտն է եղել։ Սա իմ ուխտն է, բայց եթե քեզ Աստված առաջնորդում է, միգուցե պետք է ուխտ անես։ Հինգ չորս, Ժողովող 5:4։ Երբ ասուն ուխտ ուխտես, մի ուշացնի նրան հատուցանելու, որտև նա հիմարներին չի հաճում, ինչ որ ուխտել ես կատարի։ Տեսեք գրված է, հիմարներին չի, ոչ մի բան չի հաճում։ Եթե ուխտում ես, չես անում, դա իրականում հիմարություն ես կկոչեմ, բայց ասում եմ, երբ որ ուխտում ես, մի ուշացու կատարի։ Սերնես, ինչքան մարդ կա այստեղ, որ ուխտ ես արել տիրոջը ու չես կատարել։ Կատարիր քո ուխտը, որտև ուխտը դա էմոցիաներ չեն, դու խոսք ես տվել Տեր Աստված, այ եթե սենց ասի, սենց կանեմ, ու դու չես արել այդ բանը եղելը։ Գիտեք իրականում կա ժամանակ, երբ որ Աստված լռում է։ Գիտեք ինչի Աստված լռում քո կյանքում, որովհետև չես արել այն, ինչ որ վերջին անգամ խոսք ես տվել։ Կատարի քո բոլոր ուխտերը ու դու նորից կլսես Տիրոջ ձայնը։ Աստվածաշունչը կոչվում է նոր ուխտ։ Այսինքն Աստված մարդկության հետ նոր ուխտ արեց, որ ես ձեզ կփրկեմ, ես հիմա կարդամ այդ տեղը։ Սա շատ ուժեղ է, խնդրում եմ լսեք, Փառապանցին խումբ անցեք այստեղ, եւ ես ուզում եմ միջ նրանք բարձանում եմ, բացեք Եբրացիս 8-րդ գլուխ, 8-րդ խոսքից ես կկարդամ։ Սա նոր կտակարանն արդեն Եբրացիս 8-րդ գլուխ, 8-րդ խոսքից ուզում եմ կարդամ ձեզ համար։ Սիրելիներս, մենք պետքա ինչ որտեղ այսօր ուխտավոր կոչվենք։ Դու կմտածես, կասես, միգուցե ուխտավորները դրանք հատուկ մարդիկ են։ Ոչ, ուխտավորները այսօր շատ են, ամեն մեկ իր փոխհարաբերությունն ունի Տիրոջ հետ։ Գիտեք, կար մի մարդ ուխտ էր արել, մինչև Քրիստոսին չտեսնի Սիմոնը, չեմ մահանա, եւ նա գիտեք ինչ, իր ուխտը պահեց, Տերներ պահեց, նա չմացավ, մինչև չտեսավ Քրիստոսին, հենց տեսավ Քրիստոսին, նա կարող էր արդեն գնալ։ Այսօր այս կյանքը շատ կարճ է, ինչքան էլ շատ երկար օրեր ապրենք, գիտեք այս կյանքի վախճանը, եթե մարդ արդեն 100 տարեկան է, ասում են նրա թաղումը արդեն պետք է հարսանիք անել, որ այդքան երկար ապրեց։ Միևնույն է, արդեն հասկանում են մարդիկ, որ ավելին է ապրել, քան հերիքեր։ Լինի 100 տարի, մեկը միակ ընթարթում անցնելու է եւ գնալու է։ Ինչ է ստացվում մեր կյանքում։ Մեր կյանքում ստացվում է, որ մենք ավելավ ապրենք որպես ուխտավոր, Տիրոջ հետևից գնացող, քան սովորական կյանքով ապրենք։ Շատ անգամ մենք մտածում ենք, որ ուխտավոր մարդիկ դրա երևի նրանք են, որոնք սենց շատ աղքատության մեջ միտեղ նստած ինչ որ մի բան ուխտում են։ Ոչ, ուխտը դա աղքատությունը չի։ Երբեք մի խառնեք աղքատությունը ու մուրացկանությունը։
մի անձնավորություն, որը միշտ գումար էր հավաքում, ես հարց տվեցի, ասեցի, լսի, իսկ կարող աշխատանք լինի, դուք աշխատես, նա ասեց, իհարկե նա եկեղեցու մոտ էր մուրացկանություն անես, ասվա գիտեք, դա ինձ համար չի աշխատանքը, որտև ես Աստծո կողմից ունեմ կոչում աղքատ լինելու, մինչև որ մենք խոսում էինք, նրան գումարներ են տալիս, եկեղեցից դուրս են գալի հարսանեկավորները, մյուսները, գումարներ են տալիս, եւ գիտեք ինչ, իմ աչքի դեմ դիմաց տեսա, դժվար թե ինչ որ մեկը սովորական աշխատող օրեկան այդքան գումար կունենար, ինչքան նա ստացավ այդ խոսալու ժամանակ, ու որն աղքատը, գիտեք ինչ, մուրացկանությունը ուղղկի ուղղ է, լրիվ տարբեր ուրիշ բաներ են, ես ես կասեմ, աղքատը նրանք չեն, աղքատը իսկական, որ մենք պետք է նկատենք եւ օգնենք, գիտեք ովքեր են, որ եթե աղքատը մի շոր ունի, այնպես կարդուքի, որ ոչ ոք չի իմանա, նա կամ չի իր աղքատությունից, գիտեք այդ մարդուն, ուզում եք այսօր փորձ անենք, եկեք վերցնենք այդ մարդուն, վերցնենք մի կոստյումի խանութ, լավ հագցնենք եւ գումար տանք իր ձեռքը, հավատացեք հաջորդ օրը նույն շորերով նստածալնելու այնտեղ եւ մուրալու է, ուխտավորն ու մուրացկանը դրանք տարբեր մարդիկ են, դու կարող ես լինես տնային տնտեսուհի, կարող ես լինես նախարար, կարող ես լինես սորական աշխատող, կարող ես լինես երգիչ, կարող ես լինես դերասան, կարևոր չի, բայց դու դրա ժամանակ կարող ես լինես ուխտավոր, որ ես ուխտ եմ արել եւ ես պետք է պահեմ իմ ուխտը, մեկ անգամ մի տեղ նստած էինք, ես խմիչ չեմ օգտագործում եւ մեկ ինձ հարցրեց, նրանք ուզում էին վիճեին հետս, բայց ինչի դու չես խմում, չէ որ Քրիստոսն է գինի էր խմում, գիտեք ես կարող եմ իհարկե վիճաբանեմ նրանց հետ, բայց այդ տեղը չէր, որ պետք է վիճաբանեի, նրանք ուզում են, որ ես արդարանայի իմ չխմելու համար, ասի ես ուխտի մեջ եմ Աստծո հետ, երբ որ ասեցի ես ուխտի մեջ եմ Աստծո հետ, ես խոսք եմ տվել Աստծուն, որ ես մի կում չեմ խմի մինչև տիրոջ գալուստը, ես նրա հետ կլինեմ, դուք ասես բա հետո, հետո էլ պետք էլ չի լինի ընդհանրապես դրա մասին մտածել, նրանք ասեն, մենք էլ ձեր հարց չունենք, գիտեք այսօր մի վախեցեք, մարդիկ, որ կիմանան ինչ որ բան ուխտ է կարել, այսօր մենք գիտեք ինչ, պատվիրանները ուխտ է, դա Աստված ասել է մի արեք, բայց մենք պահում ենք, դա նույնպես ուխտ է, եւ Եբրայացի 8-րդ գլուխ 8-րդ խոսքից ասում է, վասնզի նրանց հանդիմանելով ասում է, ահա օրեր կգան, ասում է Տերը, որ ես նոր ուխտ կկատարեմ Իսրայելի տան եւ Յուդայի տան հետ, ոչ թե այն ուխտի պես, որ նրանց հայրերի հետ արի, այն օրումը, որ նրանց ձեռիցը բռնեցի եգիպտացիների երկիրը հանելու համար, որտև նրանց չմնացին իմ ուխտի մեջ, եւ ես էլ ամփույթ եղա նրանց համար, ասում է Տերը, գիտեք ինչ հետաքրքիր է, ասում է, նրանք չմնացին ուխտի մեջ, ես էլ ամփույթ եղա նրանց հետ, եւ շարունակվում է, վերցրու այս խոսքը, ինչ որ հիմա կարդամ 10-րդ խոսքից, որտեւ սա է այն ուխտը, որ կդնեմ Իսրայելի տան հետ այն օրերից հետո, ասում է Տերը, ես կտամ իմ օրենքները նրանց մեղքի մեջ եւ նրանց սրտերի, ներեցեք, նրանց մտքի մեջ եւ նրանց սրտերի վրա կգրեմ նրանք, եւ նրանք կլինեն Աստված, եւ նրանց Աստված կլինեմ, եւ նրանք կլինեն ինձ ժողովուրդ, եւ նրանց ամեն մեկը չի սովորեցնի իր ընկերին, եւ ոչ էլ ամեն մեկը իր եղբայրներին, եւ ասի, ճանաչիր Տիրոջը, որովհետեւ ամենն էլ կճանաչեն ինձ, նրանց փոքրերից մինչև մեծը, որտեղ նրանց անորոշությունները ներող կլինեմ, եւ նրանց մեղքերը, եւ նրանց անորոշությունները այլևս չեմ հիշի, վերջից որ վերցնենք Տեր ասում է, նրանց անորոշությունները չեմ հիշի, նրանց մեղքերը ներող կլինեմ, իմ խոսքը կգրեմ նրանց մտքի մեջ եւ նրանց սրտի մեջ, նոր ուխտ եմ դնում նրանց հետ, սերիս այսօր եկեղեցի ես քեզ մի բան կասեմ, Տերը բերել է իր նոր ուխտը, եւ ասում է, դու պահիր իմ խոսքը, ես էլ քո մտքի մեջ ու սրտիդ մեջ դնելու եմ իմ խոսքը, դու չես ասի մեկին սովորացեք, բայց քո մեջ լինելու է իմ խոսքը, դու սովորելու ես Տիրոջից, գիտեք այսօր այստեղ նստած համարյա բոլորը, ովքեր ունեք Սուրբ Հոգին ու Աստծո խոսքը, դուք ներսից ունեք ուսուցիչ, որ ձեզ սովորացնում է, պետք չի ձեր կողքը մեկը լինի, մի վարդապետ լինի, որ ասի ես մեղքը չանես, դուք լավ էլ գիտեք ինչ մեղք պետք չի անել, եւ դուք չեք անում այդ մեղքերը, եւ ասում ա, նրանց մտքի մեջ եւ նրանց սրտի մեջ ես կգրեմ այդ բանը, ես նրանց Աստված կլնեմ, նրանք ինձ զավակներ կլնեն, նրանց մեղքերը ես կներեմ եւ նրանց կթողեմ, ես նոր ուխտ եմ դնում իմ ժողովրդի հետ, այսօր որ մարդիկ կարող են ասեն, լսի,
մենք շնորհքի տակ ենք, կարող ենք մեր գործենք, մեկ ատերը կների, լսեք ես, այո, կալ տերը քեզ կների, բայց ինչքանով դու ուխտի մեջ ես, որ դու այդ բանը չես անում։ Այսօր կա ընդհանուր փոխհարաբերություն, ընդհանուր վիճակ, որ Աստծո հետ ընդհանուր շփվում ես, բայց կա հատուկ վիճակ, որ Աստված հատուկ կգա քո տունը, եւ գրված է, եւ քո տունը նա կկառուցի։ Խոսքը ասում է, ես կգամ, որ ինձ սիրում է, ես կգամ նրա մոտ, ես կլինեմ նրա Աստվածը, եւ նա կլինի իմ զավակը։ Եւ այսօր սիրելիս, ինչ որ մի բանից եթե մենք հրաժարվում ենք, ես չեմ ասում լավ բաներից, ես ասում իրականում վատ բաներից, Տիրոջ փառքը գալիս է քեզ վրա։ Սաղմոս 55-րդ խոսքը, սա վերջի տեղն է որ կարդամ։ Հետո մենք այսօր աղոթք ենք անելու։ Գիտեք ինչ, ասա ինձ այդ միասին, կամավոր։ Գիտեք այսօր դու կանես քո կամավորը ուխտը Տիրոջը։ Այսօր այս կիրակի եկել ես այստեղ որպես սովորական մարդ, բայց կգնաս որպես ուխտավոր։ Բայց դու ես որոշելու դա։ Դու ես որոշելու, բայց ինչ որ մի ուխտ արա այսօր։ Սաղմոս 53-րդ գլուխ 5-րդ խոսք։ Ժողովեցեք ինձ մոտ իմ սրբերին, որ ինձ հետ ուխտ դրին զոհով։ Գիտեք ինչ ասում, ում ժողովեք իմ մոտ։ Վերջում հափշտակում է լինելու, ես հավատացած եմ, գիտեք ով է հափշտակման է լինելու, իսկ ովքեր են մնալու այստեղ, ուխտավորներ են հափշտակելու, որտեղ խոսք ասում է, ժողովեցեք ինձ մոտ ում ուխտավորներին, ժողովեցեք, հավաքեք ինձ մոտ ուխտավորներին։ Սերից դրա համար ես կուզեմ, քո ամեն քայլափոխի մեջ, քո ամեն կյանքիդ ապրած տարիների մեջ, ինչ որ ժամանակ ուխտի մեջ լինես, գիտես այսօր ինչ որ մեկը պիտի ուխտանի, որ Աստծո խոսքը կկարդա ամեն օր, ու դու պիտի պահես քո ուխտը, ինչ որ մեկը այսօր պետք է ուխտանի, որ Տեր իմ Աստված, ես կլինեմ եկեղեցում, ես կմարսակցեմ ծառայությունների, ու երբ որ կանես այդ բանը չթուլանաս, ինչ որ մեկը պետք է ուխտանի, օրինակ եթե ուխտանես, որ մեկ տարում ես Աստվածաշունչը կվերջացնեմ, ընդհանրապես մեկ տարում Աստվածաշունչը վերջացնելու համար օրը 3 գլուխ է պետք կարդալ, 3 կամ 4 ավելի շուտ կվերջացնես, ու երբ որ դա կանես, մինստի ցից հանգես, վերջ ուխտս կատարեցի, մի հատ էլ ուխտ արա, ասա հիմա էլ կես տարում կվերջացնեմ, քո հասակ աճացրու, ինչ որ մեկ իր աչքերի հետ պետք է ուխտանի, որ ինչ որ մի բան պետք անի, ինչ որ մեկը օրհնության, իրականում Տիրոջ գործերը օրհնության ուխտ պետք անի, չվախենաս այդ բանից, որ Տերը քեզ հետ կլինի ամեն քայլափոխին, ես չգիտեմ ինչ ուխտ է հիմա վառվում քո սրտի մեջ, բայց կան նույնպես մարդիկ, որ դու ուխտ պետք անես, որ քո ընտանիքը չես թողի։ Գիտեք այսօր, երբ որ ամուսնանում են մարդիկ, կանգնած, գիտեք ինչ խոսմունք են տալիս, մինչև մահը չբաժանի, դա ուխտ է, մենք իրար հետ կլինենք։ Մի տղա ինձ հարցրեց, ես ձեզ պատմել եմ, հիմա իրավունք չկա բաժանվելու, ասեն եթե շնության խնդիր կա, Աստվածաշունչը թույլ է տալի բաժանվելու, ասես չէ, դե մենք երկուսով էլ հավատացյալ ենք, շնության խնդիր չկա, ասի ուրեմն մի իրավունք կա բաժանվելու, երբ որ մեռնես, որտեղ դու կանգնաս խոսքես տվել, մինչև մահը չբաժանի, բայց ինչ պետք է լինի, դու պետք է համաձայնվես ու ապրես։ Գիտես ինչ, երբ որ դու մտածես, բաց իրանից ուրիշը չկա քեզ համար, այդ ժամանակ կսիրես ամեն բան կստեղծես, բայց եթե դու մտածում ես, դե հնարավորությունն կա, ես կփախնեմ մի ձև, ուրիշ աշխարհ դու կստեղծես։ Գիտես ինչ, իհարկե այսօր պետությունը ոչ մի խնդիր չի տա, եթե դու զնաս բաժանվես, ոչ մի խնդիր չես ունենա դատավորի մոտ, որը ձեզ բաժանում է, իր համար միգուցե դա նորմալ բան կլինի, ոչ մի խնդիր չի լինի, երբ որ դու երկրորդ անգամ կամուսնաս, երրորդ անգամ, չորրորդ անգամ, կամ ընդհանրապես չես ամուսնանա, պարզապես կապրես, ոչ մեկի մոտ խնդիր չի լինի, բայց խնդիրը գիտեք ինչ ալ, ինչքանով դու քո ուխտը պահեցիր, Տիրոջ մոտ ես խնդիր ունենալու, սիրելիս, Տիրոջ մոտ։ Եվ այսօր Աստված ուզում է, որպեսզի մենք պահենք մեր բոլոր ուխտերը, որ արել ենք այս աշխարհում։ Միգուցե կա մեկը այստեղ, որ պետք է նորոգի իր ուխտը Տիրոջ հետ։ Դու ունեցել ես ուխտ, բայց հիմա ոնց որ ասես թուրացել ես, նորոգի իր քո ուխտը։ Ինչ որ խոսք ես տվել Տիրոջը, անպայման կատարի և երբեք մի ուշացրու։ Եկեք հիմա բոլորս ոտքի կանգնենք սիրելիներս։ Մինչ կաղոթենք, այս երգի ժամանակ մտածեք, ինչ կամավոր ուխտ դու կարող ես անես։ Եթե չես ուզում ընդհանրապես ոչ մի բան միար, սա պարտադիր չի, բայց խնդրում եմ այստեղից դուրս գալուց, որպես ուխտավոր դուրս եկեք այստեղից։ Հալելույա։ Թող սա լինի ուխտավորների եկեղեցի, մարդիկ, որ ուխտ են անում։